առանց բրդելու հասկանում է։ Մա ի՞նչ է սա։ Իգոր Ռանգը, Իգոր Ռանգը։ Իմաստը ո՞ն է ինձ տանելու։ Բանը իմաստը տանում է։ Բանի հոգի կա ներսում։ Ես մարդա հավատքամ։ Չէ բախու բաժին գալուց իմաստ ասա։ Հայաստանի հանրապետության քաղաքացու պրոստը տակ դուք բռնում տանում եք ու ես ասում եմ ի՞նչ դուք ոստիկ։ Նստի չէ, նստեք մեզ են ասում։ Դուք ոք ոստիկ։ Ախպեր համար հասկանալ ունեք տանում կարող ոստիկանին։ Ախպեր, ախպեր, չի ասեք ո՞վ է դա ոստիկ։ Նստում եմ, մի արա։ Եթե ես ինչ չես ոստիկ։ Միրոք թող բաներ արկելի լեակողը մի քիչ հետ կան հա Լավ հետո զանգի։ Հետո զանգի։ No, no, no.